ուր եք երազում, որպեսզի ձեր ամբիցիաները ձեզ հասցնեն։ Շատ բարդ է, որ դու քեզ պետք է նոր միջավայր գտնես, որտեղ դու շարունակես աճել եւ ձևավորվել։ Չեմ ապրում Հայաստանում, ոչ գիտակցաբար, ոչ անդգիտակցաբար, ոչ իմ մտքում։ Ռոբոտային է մի փոքր կյանքը ավելի։ Ես հենց մարդ չեմ տեսել, որ չուզվի, մեծամասնություն լացում են, մեր ամբիցիաները մի քիչ համեստացնեն գոնե արտահայտվելուց։ Ես որոշում եմ կայացրել ապրել այս երկրում։ Որ ժանրերն են, որ այսօր ավելի պահանջված են, եւ որ ժանրերն են, որ ստիպում են գնան իրենց հետևից։ Երևարտ, շաբաթ օրը, Armenia TV-ի եթերում։